Այսօր բեմի վրա չէ։ Այսօր բեմի վրա է։ Կարավարական համերգ է այսօր բառը, չէ՞։ Բառն ավ կան։ Ահա, կա, լավ է։ Մայքլ։ Այլ մոտ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Պարզապես հերթաբաղում ենք մեզ պատկանող մեր հրապարակում, որպեսի հնարավորության դեպքում վաղը դիմավորենք պարոն Սարգսյանին և քննարկենք ժողովրդի ներկայությամբ մեր ազգի, մեր պետության առջև կանգնած հիմնախնդիրները, և այդ հիմնախնդիրներից մեկը և հիմնական այն է, որ ժողովրդի պատկանող հաղթանակ և իշխանությունը վերադարձնել իրեն։ Եկել եք աջակցություն հայտնել։ Մենք քննարկեցինք Հայաստանում ստեղծված քաղաքական իրավիճակը, որը պահանջում է համապարփակ լուծում, և այդ Սա նշանակում է, որ պարոն Բագրատյանը կմիանացես։ Վաղը գալու է պարոն Բագրատյանը, միանալու է հանրահավաքին։ Սարգիս, Սարգիս, այդ հարցը պիտի դու դայր պարոն Բագրատյանին։ Ինքը չցանկացավ հայտարարել։ Ես դու այդ հարցը, ես պատասխանեցի, ինչի մասին խոսեցինք, պիտի աղբյուրին դիմեք, այդ հարցի աղբյուրը ինքն է։ Ես նման բան չքննարկեցինք, քննարկեցինք ստեղծված վիճակը, ողջունեցի իր այցելությունը, Ազատության հրապարակ, իմ գործընկերն է, մեծ ավանդ ունի Հայաստանի պետական շինարարության գործում, և ինքը նույնպես մտահոգ է այսօրվա ստեղծված վիճակով, որը գրեթե պայթունավտանք է։ Պարոն Հովհաննիսյան, մյուս տեխնացուներից, բացի պարոն Բագրատյանից, ով եկավ, և միգուցե վաղը սպասենք, որ մյուս տեխնացուներից մարդիկ կմիանան ձեր հանրահավաքին։ Ես դեղագություն չունեմ, ես Գինվրա Անդրիաս Գուգասյանը ավակինման մեջ է, և բարի վերադարձ, և ամբողջական ավակին։ Իսկ հանդիպումներ եղել են մյուս ինգից, բացի պարոն Բագրատյանից։ Եթե մենք պատրաստ ենք իրականություն դարձնել հաղթանակը, և մերը դարձնել կդառնա, բայց մենք պիտի պատրաստ լինենք այդ պայքարին։ Ես մի քանի ժամով պիտի բացակայեմ, եղբորս Արմենին պիտի ճամփուտ ունեմ, դուք ևս հպարտեմ ձեր ներկայությամբ, ես էլ կվերադառնամ, բայց սա ակցիա չէ առայժմ, ով որ պիտի դուն գնա, թող հանգստանա, որտեղ վաղը մենք նորից մեծ օր ունենք, ինչպես որ այստեղ ոչ մի սկսպունքի հարց չգա, երբ որ պատրաստ եք, հանգստացեք, վաղը ժամը մեկին այստեղ կհանդիպեք։ Մեր աշխատանքն է, պարոն Հովհաննիսյան, կներեք։ Ներելու բան չգա։